Արցախից բռնի տեղահանվածների մոտ ենք գնում Չարեքթար գյուղից, այս Նորաբակն է, Գեղարքունիկի մարզ, տեսնում եք ճանապարհ չկա, գնացինք մեծ Մասրիկ, որտեղ նորից Չարեքթար գյուղից ուրեմն ընտանիքի հետ խոսեցինք, զրուցեցինք, հիմա մի ուրիշ ընտանիքի, որը հենց 19 սեպտեմբերի եւ սեպտեմբերի 20-ին այդ ռմբակոծումների ժամանակ փախել է, այս կադրերը նկարել են ադրբեջանցիները եւ համացանց են գցել, թե ինչպես են Չարեքթար մտնում։ Գրակոցներից ուրեմն բազմազավակ ընտանիք է եւ 9 երեխաներ ունեն, այստեղ քանի որ լավը չի ճանապարհը ընդհատվենք եւ այնտեղ կհանդիպենք։ Հիմա արդեն Նորաբակում ենք, անձրև է գալիս, այստեղ լքված տներ կան, խանութն է, իսկ ես գրիպ եմ ընկել, ահա որ ուշունիկը, սպասում ենք, որ Չարեքթարցի ընտանիքը գա այստեղ, դիմավոր են մեզ։ Եպրակսիան ոնց էր ազգանունը ձեր? Կանդունց։ Այս գյուղը ոնց էր կոչվում? Օգնում է գյուղապետարանը կամ ինչ-որ մեկը, ինչով? Շնորհակալում եմ, ասաց ինչով, սնունդը, հետա պլիտա եմ բերել, հացն եմ բերում, տուն ատվել, հիմա էլ աշխատում է միջամտնի տեղաշոր, կարավատները բան բերի, որ երեխեքին ապահով։ Այս պլիտեն ատվել, հա։ Հոպրինքը, իսկ պետությունից այդ 40 գումարած 10 ստանում եք, 100,000 բայց գրանցվել եք։ Երեք գնացել ենք հաշվի համար հանելու, կանեք կցենք արդեն հաշվի համար, ստացվում, ահա ստեղ կմնաք հլը։ Հա, դերևոր ստեղ են տուն տվել, ուրիշ տեղ չկա, որտեղ ենք։ Իսկ այն, որ կութում կրակում էին, եկել է ձայնը ստեղ։ Երեք չառաջորը։ Այս գիշերը լեն կրակ է, բայց գյուղ հասել է ձեները։ Նա փոքրիկ երեխան, երեք ամսական, շրջափակված Արցախում է ծնվել, Չարեքթարում, Եպրակսիան պատմում է իր մաման, որ ուտելու սմեսը մի կերպ կամ Գետավանից, կամ Մարտակերտից, կամ Ստեփանակերտից բժիշկների միջոցով բերում էին։ Չէ, ճիշտ ասեցի։ Ինչ է անունը փոքրիկի? Աշխեն, աղջիկա։ Իս շոր կարողացել եք բերեք, թե ստե են տվել շորերը։ Հա։ Իսկ այս գյուղը լի եկել են Արցախից։ Չգիտեք։ Քանի աղջիկ, քանի տղա ունեք։ Աստված բահի։ Գետաշենցի եք, Մալինկա։ Ու երեք անգամ արդեն փախել եք։ Հիմա այս գյուղում եք։ Առաջ ոնց էր կոչում, էսի թուրքերի հետ փոխանակում էին։ Նորաբակ։ Բայց փոխանակում է, չէ՞ եղե 90-ականներին, թե 80 քանիսին։ Որ թվին եք եկել։ 91-ին։ Իսկ այստեղի թուրքերը գնացել են ձեր գյուղերը։ Փաստորեն 3 անգամ դուք փախստական եք, էլի։ Մալինկան, Եպրակսիայի մայրն են, արդեն 3 անգամ գաղտական է դարձել, Գետաշենից է։
Նրանք հիմա բնակվում են Նորաբակում, Գեղարքունիկի մարզում, Կուտ գյուղի հարևանությամբ։ Ես գնացել էի ընտանիքի մասին ռեպորտաժ պատրաստելու մի եվրոպական լրատվամիջոցի համար։ Շարունակությունը կտեսնեք։ Իդեպ մինչ գալիս էինք, էլի գաղթականի հանդիպեցինք, որի 90-ական թվերին մեծ մասրիկ էր տեղափոխվել։ Մենք հիմա մեծ մասրիկում ենք, ձեր անունը ո՞նց է։ Լաուրա Երվանդի Գևոչյան։ Կիրովաբադից է, Գանձակից։ 89 թվին իրանք եկել են մեծ մասրիկ։ Եկել են մեծ մազրա։ Մեծ մազրայում սկզբից լավ էին, որովհետև ինչ աշխատել ենք, ընդեղի մնացորդներն ենք գրել միջև, այս վերջի տարիները։ Ինքը չաշխատել, ես էլ հակառակ։ Քանի երեխա եք ունեցել։ 4 աղջիկ։ Բարև ձեզ, դուք եք։ Մեր մեզ դիմավորողը Չարեք Թարցի, չէ՞։ Դե հաջողություն։ Լավ եղեք, մերսի։ Էս էլ եկեղեցին ա մեծ մասրիկի։